Բարևձեզ, իրավունք TV-ի տաղավարում այսօր հյուրընկալենք Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ, Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի պետական թատրոնի դերասան Հովակ Գալոյանին։ Ողջույն։ Ինչ է ձեզ գերեզ դերասանական արվեստում, ինչու որոշեցիք դերասան դառնալ։ Գիտեք ինչ, այդ հարցին շատ են տվել, մեծ դերակատարում ունեցել է իմ պապիկը, Հովակ Գալոյանը, ժողովրդական դերասան Հովակ Գալոյանը, որը աշխատել է եւ արարել է Սունդուկյան թատրոնում, խաղացել է ֆիլմերում, մի շարք ինքն է մեծ ազդեցություն ունեցել իմ ընտրության վրա, որ ես ընտրել եմ թատրոնը, ընտրել եմ արտիստի մասնագիտությունը։ Դերասան դառնալու համար պրոֆեսիոնալ կրթությունը անհրաժեշտ է, ինչ եք կարծում։ Բնական է։ Ինչու, որ կա այբուբեն, փոխաբերական իհարկե իմաստով, որ պետք է անցնել այդ այբուբենը, իսկ դրան ժամանակ է պահանջվում։ Լինում են դեպքեր, բայց դա մասական բնույթ չի կարող գրել։ Ձեր դերերում դուք բծախնդիր եք ընտրության հարցում։ Ես, գիտեք, անկեղծ եք, թե խոսենք, ես դերեր չեմ ընտրում։ Լինում են ինչ-որ դեպքեր, որ մարդիկ ինձ հասկանալով, ճանաչելով իմ դիապազոնը, այդպես ասենք, ինձ առաջարկում են, բայց ես մեծամասամբ չեմ ընտրում իմ դերերը։ Իսկ ռեժիսորների հետ աշխատել ես ինչ հարաբերությունների մեջ եք, դուք եք ասենք… Ստեղծագործական, գիտեք… Ասենք վիճաբանություն լինում է, ես այս չեմ անում, այս կադրը… Ոչ թե վիճաբանություն կներեք… Ստեղծագործական վիճաբանության մասին է խոսքը, առաջարկներ, լինում են առաջարկներ իմ կողմից, լինում են ռեժիսորի կողմից, բնականա, որ ինքը առաջարկները, ինքը խնդիր տվողն է, այսինքն ինքն է տեսնում քեզ և դահլիճից, դահլիճից բեմ, և կինոյում, ֆիլմում կամ կադրում, այսինքն դրա համար խորհուրդներ է տալիս, այսինքն ուղղություն է տալիս, ես էլ եմ առաջարկներ բերում ստեղծագործական, մի խոսքով աշխատում ենք միասին, դա աշխատանք է։ Իսկ ասենք ամենակարևորը ռեժիսորի դերն է դերասանի, ասենք, լավ խաղալու համար, ռեժիսորի դերը մեծ է։ Գիտեք, իհարկե ռեժիսորի դերը չի կարող մեծ չլինել, որովհետև դերասանը միշտ աշխատում է ընթացքի մեջ, իսկ ռեժիսորը կողքից է նայում իրեն, այսինքն արջերն է տեսնում է իրեն, ինչ որտեղ ինքը կարող է այնպիսի բան տեսնել քո այդ կերպարը կերտելու ժամանակ քո մեջ, որ դու կարող ես դա չպատկերացնել, որովհետև տարբեր մարդիկ տարբեր պատկերացումներ ունեն, եղել է, չէ՞, մարդկ դեպքեր, որ մարդիկ չեմ պատկերացրել, որ այնպիսի բան կարա լինի, կամ էլ ինքը չի պատկերացրել, որ ինքը կարող է դա անել, այսինքն իհարկե ռեժիսորի դերը, դերակատարումը այս ամեն ինչի մեջ մեծ է։ Իսկ դուք երբ եք զգում, որ ձեր դերը հաջողվեց։ Անկեղծ, եթե խոսենք, ես միշտ դժգոհ եմ, ոչ թե միշտ դժգոհ եմ ամեն ինչից, ես միշտ դժգոհ եմ ինքս ինձանից, եթե ես ներկայացում եմ խաղում, ես դուրս եմ գալիս, ներկայացումը ավարտվեց, բնական է ոչ ոք կարող է դա չնկատել, բայց ես ինքս հասկանում եմ, որ այսինչ կտորում, այսինչ տեղ, այսինչ հատվածում, ես պետք է այսպես չխաղայ, ես գիտեի, ես հասկանում եմ, բայց ես միշտ աշխատում եմ այդ ուղղությամբ։ Բեմի ժամանակ, երբ ներկայացման մեջ խաղում եք, հանդիսատեսին զգում եք, զգալ հոգեպես նկատ չեմ, ասենք շարքում նստած ինչ-որ մեկին կարող եք նկատել։ Գիտեք ինչ, չեմ տեսնում։ Ոնց է նկարում։ Որովհետև չեմ տեսնում ես հանդիսատեսին, հետո արդեն թե ներկայացումը ավարտվում է եւ արդեն գալիս է ավարտին ներկայացումը եւ պակլոնն է, այսինքն այսպես ասենք, ես նոր եմ տեսնում հանդիսատեսին, ես չեմ կարող տեսնել, ոչ թե ես այդպեսի շատ ճիշտ դերասան եմ, որ ես չեմ տեսնում, իսկապես չեմ տեսնում, հա, արդեն այն ժամանակ, որ արդեն ժամանակն է ներկայացումից դուրս, արդեն ներկայացումը ավարտվեց, իհարկե բնական է, տեսնում եմ եւ մոտիկ ծանոթ եւ պրեմիերային, չէ, իմ ծանոթ կոլեգաներին կամ բարեկամներին կա, բնական է, մարդ կանց իհարկե դա տեսնում եմ, բայց ներկայացման ժամանակ դժվար չէ, չես կարողանում, դա դու ուրիշ աշխարհի մեջ ես, դու չկա այդ տեսնելու եւ լսելու ինչ է տեղի ունենում այդտեղ։ Ավելի շատ հեշտ է նկարահանվել ֆիլմում, թե սերիալում ձեզ համար։ Գիտեք, դժվարությունը, դժվարությունը
պատասխանատվության հարց կա։ Եթե պատասխանատու ես, եթե սերիալ կամ գավեստական ֆիլմ, ես այդպիսի տարբերություն չեմ դնում, բայց իհարկե բնական է նկարահանման ժամանակ, իսկ եթե իհարկե բնական է գերվեստական ֆիլմը մեծ տարբերություն ունի սերիալներից, որովհետև այնտեղ այնպես չեն աշխատում, որ մոտավորապես դու կարող ես նկարել մի քանի սերիա, չէ, հեռուստասերիալի համար, բայց ֆիլմը 80 րոպեանոց կամ 90 րոպեանոց գերվեստական ֆիլմ է, այդտեղ ավելի մանրուկների վրա ավելի մանրակրկիտ ես աշխատում, այսինքն դու պատրաստի արդեն ունես այդ նյութը և դու աշխատում ես այդ նյութի վրա, սցենարի վրա, ռեժիսորի հետ բեմադրվում է այդ միզասցենը ավելի մանրակրկիտ, այսինքն դա տարբերությունը կա, բնականը կա։ Իմ Խաչի ֆիլմն է, ձեր կերպարը, որ նկարահանվել եք, դուք բավարարված եք ձեր կերպարով։ Դե, ինձ թվում է հանդիսատեսը կամ… Չէ, ձեր, ասենք, ֆիլմը վերջանում է, դուք ասենք, ոնց եք զգում ձեզ հոգեպես, ասենք, ֆիլմից հետև դուք նայում եք այդ ֆիլմը, հավանում եք ձեր… Անկեղծ, գիտեք ինչ ես անկեղծ անամ, հա, ես այդ ֆիլմը չեմ հասցրել տեսնել, որովհետև է ֆիլմը պրեմիերայի ժամանակ նկարանում էր ինձ մոտ ուրիշ պրոյեկտի մեջ էի զբաղված և քաղաքում չէի, ես չկարողացա ներկար գտնվել պրեմիերային կինո Մոսկվայում, հատվածներ եմ տեսել, արդեն պատրաստի հատվածներ մինչև պրեմիերան, գնացել էի տանիրովկի, այսինքն ձայն գրվելու, այդտեղ տեսել էի, ինքը որպես ֆիլմ ինձ թվում է հաջողվել է, ես կուզենայի ավելի շատ այդպիսի ֆիլմեր լինեին, այսինքն պատմական ֆիլմեր, այսինքն պատմական ասելով 90-ականների մեր պատերազմի, մեր կայացման շրջանի և ինչու ոչ կուզենայի պատմական ֆիլմեր էլ մենք կարողանայինք, ստացվեր այնպես, որ մենք կարողանայինք պատմական ֆիլմեր նկարել։ Մեր պատմությունը հիմա այսօրվա դրությամբ մենք պատմական ֆիլմեր շատ քիչ ենք արտադրում։ Իսկ ասենք հետաքրքիր ինչ-որ դեպքեր եղել են նկարահանման ժամանակ։ Շատ զավեշտալի դեպքեր շատ են եղել, բայց որոշ դեպքեր կարող են պատմել, բայց որոշ դեպքեր երևի նկարահանումների ժամանակ մի զավեշտալի դեպք տեղի ունեցավ, ռեժիսորը ասաց մատոր, սկսեցինք, ես պետք է օգնեմ պատգարակով հիվանդներին, վիրավորներին, տանել արդեն վիրահատարան, ես էլ եմ որպես բժիշկ օգնում, այդտեղ վիրավոր կա, որ պետք է պատրենք զինվորական համազգեստը, որ կարողանանք առաջի օգնությունը ցուցաբերել, մի խոսքով այդ պատգարակով գնում եմ, որքե տեսնեմ, պատգարակը ձեռիցս ընկավ, ինքը ընկավ, պատգարակի վրա է դերասանը, ես վերցրեցի, մի անգամից պետք է ճղեմ ես շալվարը, մի խոսքով, ճղելու ժամանակ, այնպես ճղեցի, որ շալվարը կիսվեց մի երկու մասի, մի խոսքով, այդեղ ստոպ, իհարկե բնականը կանգար, կանգնեցինք, մի խոսքով ծիծաղում ենք, նորից հիմա պետք է գտնել նույն շորը, այսինքն նույն շալվար համազգեստին համապատասխան, մի խոսքով, այդեղ կանգնեցինք մի որոշ ժամանակ, մի 20 րոպե նկարահանումները կանգնել էր, մինչև գտնեին, այդպիսի բաներ շատ է լինում, լինում են դեպքեր, որ պայթյունը, որ պետք է տեղ ունենա, պայթյունը պետք է պայթի, բայց դե մի ծուխ է դուրս գալիս, ջինի նման այսպես բարձրանում ա, նորից կանգնած ես մնում, կամ էլ այնպիսի շատ է լինում, որ դու ես վախենում չէիր սպասում, մի խոսքով, որ այդպիսի բան լինի, էլի տրակի մեկ։ Իսկ Փափուկ Խաղալիք սերիալում էլ այնպիսի դեր եք տանում, ժամանակակից մեծահարուստի դերը։ Բախտ վիճակվեց ինձ մեծահարուստի դեր խաղալ։ Ասենք, դուք նայում եք իրենց թերի կողմերը կամ ոնց եք մտնում այդ դերի մեջ։ Հարցը գիտեք մեծահարուստի մեջ չի, մարդու մեջ է, մարդ, որ ամբողջ ժամանակաշրջան, եթե այդ կերպարի մասին խոսենք, ինքը զբաղված է իր գործերով, իր երեխայի մասին, երեխայի տղա երեխայի մասին ուշադրություն, ամեն ինչ չտրամադրում է երեխային, բայց ինքը խորը չի, շփում չունի համարյա, թե գրեթե շփում չունի, և այն կերպարը, որը
ավելի մոտ է լինում տղային, շատ բան մարդու այս հոր մեջ կարողանում է փոխել, դա է կարևորը, փոփոխությունն է կարևորը։ Բայց այնտեղ գաղափար կա, արդյոք կարող պետք չի տալ, որովհետև բոլորս գիտենք, ինչ կարելի անել և ինչ չի կարելի անել։ Հիմա բոլորս ապրում ենք դժվար ժամանակներ, կորոնավիրուս կոչված այդ դաժան վարակը, դուք ինչպես եք անցկացնում այդ օրերը։ Գիտեք, ինչ ես աշխատում եմ, ընդհանրապես գիտեք ինչ, մարդկության փորձություններից մեկն է, որ հիմա մենք ապրում ենք այդ փորձության մեջ, պետք է զգոն լինենք, սթափ լինենք, սթափ մտածենք, բնական է, որ պետք չի վախենալ, այսինքն անիմաստ վախենալ, բայց այն, որ պետք է այդ պահպանվի այդ կանոնները, որովհետև եթե դու չես վախենում, դու մտածի, որ տարեց մարդիկ կան գոյություն ունեն, կան մարդիկ, որոնց իր մունային համակարգը թույլ է, մարդիկ, ես ընկեր ունեմ, պատերազմի հաշմանդամը, ինքը ավելի շատ ծանր տարավ, քան իր ընտանիքը, այսինքն, երբ դու ասում ես, ես անվախ եմ, ես չեմ վախենում, դու առաջինը պետք է մտածես քո արևանի, մի խոսքով քո բարեկամնի, քո տատիկ պապիկի, ես համարում եմ դա մի քիչ ավելի, չգիտեմ այդ օրինակը պետք է բերել թե ոչ, հիշում եմ ժամանակին քաղաքային տրանսպորտում, երբ մեծահասակ մարդիկ մտնում էին ներս, երիտասարդները տեղ էին տալիս, դա կարևոր է, շատ կարևոր է, դրա համար ես ուզում եմ, որ մարդիկ որ մտածեն, մի քիչ ուրիշների մասին էլ մտածեն, միայն իրանց մասին չմտածեն, որ իրանք պետք է անվախեն։ Որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի հետևում եք քաղաքական անցուդարձին և ինչպես եք վերաբերվում մեր առօրյա այդ քաղաքական… Հիմա գիտեք ինչ, ես քաղաքականությունը հետևում եմ, բնականաբար բոլորս են հետևում, ով որ ասի ես չեմ հետևում, չեմ հասկանում ինչի մասին է խոսքը, որովհետև այնպիսի շրջանում ենք մենք ապրում, որ չի կարող մարդ չհետևել, ինչ է տեղի ունենում, մանավանդ հիմա 21-րդ դարում ենք ապրում, ինտերնետ կա, սոցցանցեր կա, դու չես կարող չտեսնել, դա դու պարտադիրի գնաս թերթարնես և տեսնես, չէ ինչա քաղաքական իրավիճակը ոնց է երկրում։ Իհարկե հետևում եմ, սպասում եմ, մտածում եմ, ուզում եմ հասկանամ, այսպիսի տարբեր ինֆորմացիաներ կան, դու պետք է ընտրել հասկանաս, որ ինֆորմացիան է ճիշտ, որն է կիսով չափ ճիշտ, որն է նախադասությունը փոփոխված, բարերը և տարերը, մի խոսքով, հետևում եմ իհարկե։ Շնորհակալություն հավաքման մասնակցելու համար, մեր հյուրն էր Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Հովակ Գալոյանը, կհանդիպենք հաջորդ եթերում։ Ցտեսություն։